պարոն Գրիգորյան, փաստորեն մենք 6-ը ժամը արդեն ձերբակալման ժամը լրացել է, դատավորը մեզ դրա մասին տեղեկապահել, ուղեկցող գնդի տղաներին հրավիրել է դալիճից դուրս, ընդամենը դուրս գալուց առաջ էլ մեզ ասել է, որ դուք ազատ եք։ Հիմա ես ձեզ ուզնեմ ճշտեմ, հարցնեմ, դուրս չգանք մի հատ, հեչ որ չէ, մենք ազատ ենք, մեր նկատմամբ այս պահին ժամ չկա դրած, խափամամիջոց չկա կիրառած, պարտականություն չունենք մենք այս շենքում մնալու, ինչ ենք մնում։ Մենք առաջին ունենք այս պահին պատմի խնդիր, որը որ ինձ չեմ մնում, ով ինչ ուզում ապացան, մենա շատ կարևոր ինձ ապետ կապացուցել իմ մեղավորության մասը։ Ես 11,000 մարդկանց հրամանատար եմ ել, 11,000 մարդկանց հետ ճանապարհ եմ անցել, չգիտեմ թե այսօր ինչքան եմ մտածում իմ մասին ինչ, բայց ես ցանկանում եմ, որ ես ինձ ճիշտ պահեմ, ես իրավունք չունեմ երկրից խրորելու կամ խուսափելու։ Պարոն Գրիգորյան, բայց մենք փաստացի ազատ ենք, կարանք դուրս գանք ու դուրս չենք գալիս, դրա պատճառը մենակ դուք եք։ Ես պիտի չխոչեմ, որտեղ մինչը վերջի պահը պիտի սպասենք, որ ժամն էլ որ լինի։ Լավ, ես ընդունեցի, ես պարտավոր եմ կատարեմ ձեր հրամանները, բայց նաև պարտավոր եմ տեղեկացնեմ, որ ճիշտ հասկացել եմ գնահատեցիք, որ որտեղ ես հիմա իմ հարազատ ընկերներին են ինձ ճիշտ չեն հասկանում, ես իմ բանը չեմ, իմ մեջ չի խնդիրը։ Քանի բան չունենք, ինչ որ արգելանք չունենք կամ պարտավորություն չունենք, ինչ որ բան կան կերներին փոխանցելու, ասելու։ Ես հավատում եմ ինձ, իմ ընկերներին, իմ երկրին, իմ պետությանը և արդարադատությանը։ Իսկ եթե որ պետք է ինչ-որ մի բան ճիշտ չէ, ժամանակ բոլորին դատավորնով կիմանանք էլ ով է, մոնչելու դա պատմությունը կրկնություն էլի, որը մեկ ասենք, որը մեկին բնար պատասխանատվություն կրի, այսօր ոչ, մի տարով չի, 10 տարով, անկախ դրանից, ես կան, չկան, մեկը օրերից մի օր էլի խոսացել է, ոնց որ մեր մեծերը մենց էլ մենք խոսալու ենք։ Եվ պարոն Գրիգորյան, շնորհակալություն, դե շարունակում եք սպասել, ուսացել ընտրությունը հետ է, ես էլ ձեր հետ։ Ապրեստեր, որ կողանձական ևելոր ժամերն ես տրամադրում, մնացել ես, իդեմ էլ, որ ընկերոջը կարստիկ 10-12, բայի բաղ ծանկանա ինաներ իրանց։ Շնորհակալություն, շնորհակալություն։